Բարի օր, ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Սյունիքի տեղ համայնքում երեկվա փոխհրաձգությունից հետո հայկական կողմն ունի 4 զոհ և 6 վիրավոր, նրանցից մեկի վիճակը ծայրահեղ ծանր է։ Բաքուն հաղորդել էր 3 զոհի մասին։ Ըստ պաշտպանության նախարարության գիշերվա ընթացքում հրադադարի խախտում չի եղել, երեկվա միջադեպից հետո չկան նաև դիրքային փոփոխություններ։ Բախման պատճառն ըստ իշխանականների ինժեներական աշխատանքներն են եղել։ Ադրբեջանցիները տեղ գյուղի տարածքում առաջ էին եկել 2 շաբաթ առաջ Հայաստանի տարածքի 5 կետերում խորան լով 100-ից 300 մետր։ Թեև դրանից հետո վարչապետը հաղորդել էր իրավիճակի որոշակի բարելավման մասին, այդուհանդերձ ադրբեջանցիներն այդպես էլ չեն հեռացել։ 23-ամյա Արթուր Սահակյանը սպա էր Գյումրիից, Մկրտիչ Հարությունյանը Թալինցի փոխգնդապետ, Սևանցի Նարեկ Սարգսյանը հատուկ ջոկատային էր, Հենրիկ Քոչարյանը 26-ամյա լեյտենանտ Վայքից։ Բոլոր 4 երիտասարդ զինվորականները զոհվեցին 3 տեղ գյուղի հայկական դիրքում, ադրբեջանական կրակոցից։ 6 զինծառայողներ վիրավորում են ստացել։ Պաշտպանության նախարարության տեղեկացմամբ նրանցից մեկի վիճակը ծայրահեղ ծանր է, զինվորներից մեկը ծանր վիճակում է, մեկ այլ զինծառայողի առողջական վիճակը միջին ծանրության է, իսկ 3 զինվորների վիճակը բժիշկները բավարար են գնահատում։ 3 վիրավորում էր ստացել նաև հատուկ բանակային կորպուսի հրամանատար Արմեն Գյոզալյանը։ Կորպուսի անդամ տեղափոխել է Երևան, վիրահատվածել նրանք մտնեցի սպառնում։ Այսօր տեղ գյուղում իրավիճակը հանդարտ է, այնտեղ են իշխանական ու ընդդիմադիր պատգամավորներ։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ Դավիթ Դանելյանի խոսքով այդտեղ բարբերաբար լինում էր որոշակի բանակցներ, այս անգամ ակտարակորձ սադրանքի գնացել դեպքում ու կրակ բացեց մեր զինված ուժերի ուղությամբ։ Պաշտպանության փոխնախարար Արման Սարգսյանը խորհրդարանում լրագրողների հարցերին ի պատասխան հորդորել է հետևել պաշտոնական լրահոսին, այդտեղ ասել է ամեն ինչ կա։ Տեղեկությունները իր մեջ պարունակում է և մխրճվելու հետ կապված, և չմխրճվելու հետ կապված, և սադրանքի հետ կապված, և նաև 3 ցավոք ունեցել ենք զոհեր, վիրավորներ և իրենց առողջական վիճակի հետ կապված, ամեն ինչ մենք տվել ենք և շարունակել ենք նույն ինտենսիվով։ 2 շաբաթ առաջ ադրբեջանցիները խրամատավորվեցին տեղ գյուղի դաշտերում։ Այդ ժամանակ Հայաստանի իշխանությունները հայտարարեցին, որ սահմանի 5 կետով ադրբեջանի զինուժը մինչև 300 մետր առաջ է տեղակայվել, բանակցում են, որ հեռանան։ Մեկ այլ հաղորդագրությամբ էլ ազգային անվտանգության ծառայությունն ազդարարեց իրավիճակի բարելավման մասին։ Վերջին օրերին այդ տեղանքում ակտիվ ինժեներական աշխատանք էին կատարում թե հայ, թե ադրբեջանցի զինծառայողները։ 3 ծավալված բախումը 1 դիրքի շուրջ է եղել։ Պաշտպանության նախարարության տարածած տեսանյութում պարզ երևում է, ադրբեջանական պիկապը մոտենում է հայկական դիրքերում ինժեներական աշխատանք կատարող զինվորականներին, այս ընթացքում հայկական դիրքից որևէ կերպ չեն արձագանքում։ Նման բանակցություններ տարբեր օրերի եղել են ուղղությամբ, դրա համար մեծ օր քչկիրակեց գրակեց պիկապի ուղղությամբ։ Ի վերջո ադրբեջանական մեքենան հասնում է հայ զինվորներին, զրույց չի ստացվում, ձեռնամարտից անցնում են հրաձգության։ Դիրքային կորուստ չունենք, ավելի ուշ հայտարարեց պաշտպանության նախարարությունը։ Տեղում կանած զինվորների բնմամբ իհարկե դա սուվերեն տարածքում։ Պատգամավոր Դանելյանը ենթադրում է, որ երեկվա բոլոր գործողությունները ծավալվել են հենց հայկական տարածքում, այնտեղ, որտեղ խորացել է ադրբեջանական զինուժը։ Այսօր գյուղի այդ հատվածում ինժեներական որևէ աշխատանք չի կատարվում, փոխանցեց ազատության տեղում աշխատող թղթակից Տիգրան Հովսեփյանը։ Երեկվա արյունալի բախումից հետո այս պահին սահմաններին իրավիճակը հարաբերականորեն կայուն է, սակայն երաշխիքներ չկան, որ որևէ պահին նոր բախում չի սկսվի, հայտարարում են քաղաքացիական պայմանագրից։ Հնարավոր էր արդյոք կանխել երեկվա բախումը, լրագրողները հարց են ուղղել իշխանական պատգամավորներին։ Ամեն վարկյան կարող է էսկալացիա գնալ պրոցեսների, որովհետև ասում եմ, մերոնք դիրքային աշխատանքներ են իրականացնում, ինժեներական, նրանք նույնպես աշխատանքներ են իրականացնում, կոշտ խնդիրներ են առաջանում և այդ կոշտ խնդիրների առաջացման ընթացքում կարող է լինել ամեն ինչ։ Կայունության երաշխիքներ այս պահի դրությամբ չկան։ Երեկվա արյունալի բախումից հետո ազգային ժողովում հայտարարում էր իշխանական պատգամավոր պաշտպանության հանձնաժողովից Արմեն Խաչատրյանը։ Պատգամավորը որոշ մանրամասներ փոխանցեց, ադրբեջանցիները երեկ եկել պահանջել են, որ հայկական կողմը ինժեներական աշխատանքները դադարեցնի, դրանից էլ սկսվել է զինված բախումը։ Կարճ չկրակ
հայտնելու հրաման, ինչու չկանխվեց արյունալի ելքը։ Հարցից Արմեն Խաչատրյանը խիստ վրդովվեց։ Ադրբեջանական պիկապը մոտենում էր իրենց տարածքից, վերահսկող տարածքից մեր դիրքերին, որպեսզի ինչ-որ բանակցային խնդիր, այդտեղ բանակցություններ են անընդհատ ընթանում, անընդհատ։ Եկել բան են պահանջել, իհարկե մերոնք պատասխան են տվել, բնականաբար պահանջել են, որ մեր մոնք ինժեներական աշխատանքները դադարեցնեն, կան նման մի բան, մերոնք է պատասխան են տվել ըստ արժանավույն, պատասխանից էլ մարտական գործողություններ են ծագել, մարտական գործողություններ են քանում, ասում ենք խեք արել, չեն քանում, ասում ենք բախի չկրակեցի, սրանից էլ ավել կրակել, ուրեմն լսեք ինչ եմ ասում, բանակը իր առջև դրած խնդիրը երեք շատ հստակ կատարելա, շատ հստակ, մեր զինվորները երեք, Ադրբեջանի սանձարձակությանը արժանի պատասխան են տվել։ Իհարկե մարտական գործողությունները նաև ավարտվել են մեր զինծառայողների զոհվելով, փառք ու պատիվ նրան։ Պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանը մինչդեռ վստահ էր, արյունալի բախումը կարելի էր կանխել։ Ճանապարհներին ըստ ընդդիմադիր Հայաստան խմբակցության ղեկավարի, գոնե պետք է լինեին շարժական լարային արգելափակոցներ։ Պաշտպանության նախարարությունը եւ ազգային անվտանգության ծառայությունը, բացի նախազգուշացնող կրակոցներից, նրանք կարող են նաև ճանապարհներին, եթե երևում է կոնկրետ ճանապարհը, ժամանակավոր արգելափակոց տեղադրեն լարային, ռոպեների, եթե ոչ վարկյանների խնդիրը։ Կկանգնեցներ, նրանք չէին մոտենա մեր դիրքերին եւ այս կրակոցների կոնֆլիկտը չէր լինի, մեր զինվորականները արդեն կմտնեին մեր խրամատները, իրենք ավելի անվտանգ կլինեին, իսկ բանակցելու համար 1-2 հոգի կբանակցեին, իսկ մնացածը իրենց այսպես նշանառության դիտարկման տակ կվերցնեին հակառակորդի զինծառայողներին, որոնք որ համարձակություն չէին ունենա կրակել առաջին։ Հայաստանի սահմանին դիտորդներ տեղակայած Եվրամիությունն ափսոսանք է հայտնում տեղյուղի շրջանում 3 տեղի ունեցած ռազմական բախումների կապակցությամբ։ Այս միջադեպը ևս մեկ անգամ ընդգծեց, որ սահմանների դելիմիտացիայի բացակայության պայմաններում պետք է պահպանել 91 թվականի սահմանային գիծը, եւ այդ գծից երկու կողմերի ուժերը պետք է հետքաշվեն անվտանգության հեռավորության վրա խուսափելու նման միջադեպերից, նշված է Եվրամիության հայտարարությունում։ Բրյուսելը նշում է, որ նախկին պարտավորությունները պետք է հարգել, ներառյալ 22-ի հոկտեմբերին Պրահայում ձեռք բերված պայմանավորվածությունները, փոխադարձաբար ճանաչելու տարածքային ամբողջականությունը 91 թվականի Ալմաաթայի հռչակագրի հիման վրա։ Եվրամիությունը նաև կոչ անում ակտիվացնել սահմանին դելիմիտացիայի բանակցություններն ու շարունակում է պատրաստ լինել այդ գործընթացին աջակցելու գործում։ Եվրամիությունը նաև կոչ անում զսպվածություն ցուցաբերել և բոլոր վեճերը կարգավորել խաղաղ ճանապարհով։ Եվրամիությունը նաև շարունակում է աջակցել այդ ջանքերին ներառյալ ամենաբարձր մակարդակով, ինչպես նաև Հայաստանում Եվրամիության առաքելության ներկայության միջոցով, ասված է հայտարարությունում։ Պաշտոնական Մոսկվայի ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարել է, որ Երևանն ու Բաքուն համաձայնել են խաղաղության պայմանագրի շուրջ նոր հանդիպում անցկացնել Ռուսաստանում։ Հանդիպման օրը կհայտարարվի վերջնական համաձայնեցումից հետո։ Հայաստանի արտգործնախարարությունն Ազատության հետ զրույցում դեռ չի հաստատել այս լուրը, նշելով, որ նախարի այցերի մասին պատշաճամկետում կտեղեկացվեն։ Արդեն 3 օր է իրավապահները չեն կարողանում հայտնաբերել Հայաստան մտած ադրբեջանցի զինվորին։ 2 օր առաջ մի ադրբեջանցի թակել էր Սիսիանի բնունի համայնքի բնակիչներից մեկի տանդուրը, որին ավելի ուշ գտել ու ձերբակալել էին ոչ հեռու գտնվող Աշոտ Ավանգյուղում։ Սահմանից 20 կիլոմետր հեռացած ադրբեջանցին պատմել էր, որ իր հետ ևս մի զինվոր է եղել։ Արդեն 3-րդ օրն է իրավապահ մարմինները չեն կարողանում հայտնաբերել Հայաստան ներթափանցած ադրբեջանցի զինծառայողին։ Պաշտպանության նախարարի խոսնակ Արամ Թորոսյանն այսօր Ազատությանը փոխանցեց, որ որոնողական աշխատանքները շարունակվում են։ Ռազմական գերատեսչությունն ավելի վաղ տեղեկացրել էր, որ ապրիլի 10-ի գիշերը Հայաստանի տարածքում հայտնաբերվել եւ ձերբակալվել է ադրբեջանցի մեկ զինծառայող։ Վերջինս ասել էր, թե իր հետ եղել է ևս մեկը։ Առ այսօր, սակայն, պաշտոնապես չի հստակեցվել, արդյոք Հայաստանի տարածքն ներթափանցել են միայն այդ երկու զինծառայողները, թե խոսքը ավելի մեծ խմբի մասին է։ Ամեն դեպքում Սիսիանի բնունիս համայնքի բնակիչները խոսում էին երեքի մասին, պնդելով, որ տան տեսախցիկները ֆիքսել են նրանց, որտեղ կարող է լինել ադրբեջանցի զինծառայողը կամ զինծառայողները։ Աշոտավանի գյուղապետ Արմեն Բեգլարյանն ասում է, փնտրում են ամենուր։ Ձերբակալված ադրբեջանցուն առաջինը հայտնաբերել էին հենց այս գյուղի բնակիչները։
ճանապարհներին, հնարավոր տեղեր, որտեղ որ հնարավորա թաքնվեմ, բան։ Իսկ տեսնողներ չեն եղել գյուղացի։ Չէ, չէ, դե ոնց կարող են տեսնել։ Իշխանասարը թեև հերոյ Աշոտավանից եւ բնունիսից, բայց այս կողմերում էլ մարդիկ շատ ուրախadir են։ Մենք ենք, բոլոր տեղերն են ման են գալի, բայց չկա, չկա ու չկա։ Ես ուրիշա, դու գիտես, մենք ուրախ ենք, որ չեն գտել։ Մտավախություն կա էլի բոլոր դեպքերում։ Մարդիկ ամեն դեպքում զգուշավոր են, ավելի ուրախadir են։ Իհարկե, իհարկե։ Շատ մարդ կա, որ դուրը բացակեն է, իմ արդեն պետք է դուրը փակի։ Երկու օր առաջ ձերբակալված ադրբեջանցի զինծառայող այժմ ազգային անվտանգության ծառայությունում է։ Այդ մասին Ազատությանը տեղեկացրել էր խորհրդարանի պաշտպանության հանձնաժողովի նախագահը։ Պարզ չէ, սակայն արդյոք նա հարցաքննվել է, պատմել է, թե ինչ դրդապատճառներով է Հայաստանի տարածք ներթափանցել։ ԱԱՑ-ն արդեն երրորդ օրն է լռում է։ Փոխարենը Աշոտավանի գյուղապետին օրեր առաջ հաջողվել էր զրուցել ադրբեջանցի զինծառայողի հետ, որին հենց գյուղի բնակիչները բռնել էին փողոցում քաղաքացիական հագուստով։ Արմեն Բեգլարյանի խոսքով 19-ամյա զինծառայողը իրենց ասել էր, թե Նախիջևանի դիրքերից փախել են, քանի որ իրենց այնտեղ շատ են նվաստացրել։ Բնունիս եւ Աշոտավան համայնքները Նախիջևանից շուրջ 20 կիլոմետր հեռավորության վրա են։ Իրենց ասելով այնտեղ իրենց ինքան են ստորացրել, նշմացրել, որ թողել փախել են։ Մինչդեռ ադրբեջանական լրատվամիջոցները ապրիլի 10-ին հաղորդել էին, որ Նախիջևանի Շահբուզ շրջանի ուղությամբ ադրբեջանցի երկու զինծառայողներ են մոլորվել անբարենպաստ եղանակային եւ սահմանափակ տեսանելիության պայմաններում։ Պաշտոնական Բաքուն, սակայն, մինչ այս պահը չի հայտնել, ովքեր են մոլորված զինծառայողները։ Ադրբեջանական մամուլը, սակայն, հրապարակել է նրանց անունները՝ Ակշին Բեբիրով եւ Հուսեին Ախունդով։ Երկուսն էլ ծառայության մեջ են եղել մոտ 1 տարի։ Մեդան TV-ին զրուցել էր նրանցից մեկի ազգականի հետ, ով ասել էր, թե զինվորները դիրքերից անհետ կորել են ապրիլի 5-ից։ Հայաստանի ԱԱԾ-ն մինչ այս պահը չի հրապարակել Հայաստանի տարածքում ձերբակալված ադրբեջանցու անուն ազգանունը։ Պարզ չէ, արդյոք նա հենց այդ երկու ադրբեջանցիներից մեկն է, թե ոչ։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն ապրիլի 12-ին Բաքվում ընդունել է ԵԱՀԿ գործող նախագահ Հյուսիսային Մակեդոնիայի արտգործնախարարին, վերջինս այցելելու է նաև Հայաստան, նախորդին նա Վրաստանում էր։ Այլ թեմայի մասին այսօր խորհրդանը փակ գաղտնի քվեարկության անձեռնմխելիությունից զրկեց Հայաստան Դաշնքի ընդդիմադիր պատգամավոր դաշնակցական Մհեր Սահակյանին։ Խորհրդանում իշխանական պատգամավորին հարվածելուց հետո Սահակյանը ձերբակալվել, ապա ազատ էր արձակվել։ Դատախազությունը միջնորդել է նրա նկատմամբ քրեական գործ հալուցել խուլիգանության և առողջությանը թեթև վնաս պատճառելու հոդվածներով։ Ընդդիմադիրները քրեական այս գործը քաղաքական հետապնդում են անվանում։ Կողմ 65-0 Խորհրդանը փակ գաղտնի քվեարկությամբ Մհեր Սահակյանին զրկեց անձեռնմխելիությունից 65 կողմձայնով ազգային ժողովը համաձայնություն տվեց, որ գլխավոր դատախազությունը ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավորի նկատմամբ հարային քրեական հետապնդում հարուցի խուլիգանության և առողջությանը թեթև վնաս պատճառելու հոդվածներով։ Սահակյանը մոտ 2 շաբաթ առաջ ազգային ժողովում պետաիրավական հանձնաժողովի նիստում բռունցքով հարվածել էր հանձնաժողովի իշխանական նախագահ Վլադիմիր Վարդանյանի հոնքին։ Մհեր Սահակյանին դեպքից հետո խորհրդարանից ոստիկանները բերման ենթարկեցին, նա 3 օրով ձերբակալվեց։ Ընդդիմադիրների պնդմամբ թեժ նիստի ընթացքում Սահակյանը ինքնապաշտպանվել է, սակայն գլխավոր դատախազը 3 հերքեց ինքնապաշտպանության վարկածը։ Մեղադրական կողմի դիրքորոշումն այն է, որ անհրաժեշտ պաշտպանությունը բացակայել է։ Պնդում եմ, որ ես դիմել եմ անհրաժեշտ պաշտպանության և որպեսի տպավորություն չստեղծվի, որ թաքնվում եմ անձեռնմխելիության քողի տակ, կարծում եմ գործընկերներս էլ դեմ չեն լինի, որ անձամբ կողմ քվեարկեմ այս միջնորդագրին, քանի որ ինքս շահագրգռված եմ, որ իրականությունը բացահայտվի։ Մհեր Սահակյանը այսօր չմասնակցեց քվեարկությանը։ Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանը տեղեկացրեց, որ պատգամավորը մեկնել է Սյունիք։ Մհեր Սահակյանը այսօր գտնվում է հենց այդ սահմանային գոտում, Սյունիքում, և ինքը չի հասցնի քվեարկելու, հաշվենք, որ ինքը կողմ է քվեարկել, որպեսզի իրեն անձեռնմխելիությունից զրկեն, բայց միևնույն է, իր կողմ կամ կողմ չքվեարկելը այսպես ազդեցություն չի ունենալու, որովհետև քաղաքական մեծամասնությունը որոշել է նրան զրկել անձեռնմխելիությունից։ Երկակի ստանդարտներ են գործում, քաղաքական հաշվե հարդար է, պնդում են ընդդիմադիրները, թվարկելով ինչ միջադեպերի մասնակիցներ են եղել իշխող խմբակցության պատգամավորները, սակայն իրավապահ մարմինները այսպիսի շտապողականություն չեն դրսևորել։ Օհանյանը այսօր էլ պնդեց, գլխավոր դատախազությունը գործը միակողմանի է քննել։ Միակողմանի հրահրող գործունեությամբ դիրքից, պաշտոնից ելնելով
այսպես լարում ստեղծելու իրադրությունի պայմանավորվածությամբ անցանկալի միջադեպ է տեղի ունեցել և այդ ամենը և դատախազը փորձեց միակողմանի ներկայացնել, իսկ մեր Սահակյանը իր խոսքով ճիշտ իրողությունը ներկայացրեց, ընդ որում նաև հարցադրումներում դրա մասին մեր գործընկերները խոսեցին և ասացին։ Գլխավոր դատախազը 3 հայտարարեց, որ քրեական հետապնդում սկսելու դեպքում անազատության մասին խոսք չկա։ Ֆորմալ առումով սա 1 առարկ է, 1 ոչ մեծ ծանրության հանցագործություն, ուստի քրեական նորորոշիչը կատեգորիկ թույլ չի տալիս անձի նկատմամբ ազատազրկման ձևով պատժատեսակը կիրառել, կիրառելի են մյուս պատժատեսակները, օրինակ հանրային աշխատանքը, օրինակ տուգանքը։ Գլխավոր դատախազությունը դեռևս որևէ տեղեկություն չի հայտնել քիչ առաջ անձեռնմխելիությունից զրկված Մհեր Սահակյանին մեղադրանք առաջադրելու վերաբերյալ։ 69.0 դեմ ձայնով Անահիտ Մանասյանն այսօր ընտրվեց Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան։ Նա ազգային ժողովի ամբիոնից երթվեց պաշտպանել մարդու ու քաղաքացու իրավունքներն ու ազատությունները հավատարիմ լինելով Հայաստանի սահմանադրության ու օրենքներին։ Ընդդիմադիրներն այս պաշտոնում առաջադրել էին սահմանադրական դատարանի աշխատակազմի նախկին ղեկավար Էդգար Ղազարյանին։ Նրա թեկնածությունն իշխանականները մերժեցին։ Լուրերի այս ժամի թողարկմանն այսքանը, ուղիղ եթերում կլինենք նաև ժամը 18-ին։ Շարունակեք հետևել մեր աշխատանքին այցելելով մեր կայք և բաժանորդագրվելով մեր YouTube-ի, Telegram-ի ու սոցցանցերի էջերին։ Ցտեսություն։